Հնարավոր է, որ այս տեսակը տեսելուց հետո փոխես կարծիքդ։ Այս քեզ էլ է պետք։ Վերջ հասար էլի ուզածի տարամ։ Էլի գլխիդ փորձանք բերիր։ Արփին ուզում է վստահություն չշահի։ Խորամանկ աղջիկ է, ամեն ինչ տակից է անում։ Արագ ասելի կտաս այս իր կժունությունը։ Իսկ ես ամեն ինչից օգտվել է իր ամենամեծ թշնամիներից մեկը, ում անունը ինձ մից կլար։